Ողջույն բոլորին։ Ինչպես դուք, այնպես էլ մենք անհամբեր սպասում ենք մեր հանդիպումների։ Մենք ամեն անգամ փորձում ենք պատրաստել հետաքրքիր puzzle։ Եվ իհարկե ձեր ընտրությամբ մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Ներկայացնում ենք ձեզ այսօրվա puzzle-ը։ Գնացինք։ Ողջույն բոլորին։ Այսօր առավել ուրախություն ենք պարգևելու նրանց, ովքեր ֆուտբոլի սիրահարներ են։ Լսելով այսօրվա մեր հերոսի անունը շատերը կուրախանան, ոմանք էլ ծամածորություն կանեն։ Մեր հերոսն է Մարիո Բալոտելին, որը ֆուտբոլում ունի իր ասելիքը։ Մարիո Բալոտելի անունը հայտնի է ֆուտբոլասեր հասարակությանը։ Հետաքրքիր է, նրան կամ շատ սիրում են, կամ էլ հակառակը։ Բայց այն, որ Բալոտելին հետաքրքիր եւ յուրահատուկ անձնավորություն է, դա միանշանակ է։ Գանայի ծագում ունեցող այս իտալացի ֆուտբոլիստը հարձակվող է։ Խաղում է Իտալիայի ազգային հավաքականի կազմում եւ անգլիական Լիվերպուլ ակումբում։ Բալոտելին ծնվել է Պալերմո քաղաքում։ Մարիոն ծնվել է բավականին հիվանդ ու տկար։ Նորածին ժամանակ դեռևս ամիսներ շարունակ պարտկել է հիվանդանոցում ու տարել մի քանի վիրահատություններ։ Բալոտելիի ընտանիքը բավականին ծանր կացության մեջ էր։ Մարիոն 2 տարեկան էր, երբ ծնողները հանձնեցին նրան իտալական մի ընտանիքի, որը հոգ կտաներ փոքրիկի առողջության մասին։ Տարիներ շարունակ Մարիոն չէր տեսնում հարազատ ծնողներին, նրանք չէին գալիս այցին, եւ երբ նա մեծացավ ու համաշխարհային հռչակ ձեռք բերեց, հարցազրույցներից մեկում ասաց, որ չի ուզում տեսնել ծնողներին, որտեղ էին նրանք, երբ ես սովորական մի տղա էի, ասում է Բալոտելին, եւ այժմ նա հոգ է տանում այն ընտանիքի մասին, որտեղ մեծացել է եւ հրաժարվում է լսել իրական մոր մասին։ Ֆուտբոլիստի ծնողները հաճախ հանդես են գալիս տարբեր հեռուստաընկերություններում, խնդրելով եւ նույնիսկ պարտադրելով, որ ուշադրության արժանանան Մարիոյի կողմից։ Նրանք ամեն կերպ փորձում են վարկաբեկել այն ընտանիքը, որը պահել եւ մեծացրել է Բալոտելիին, ում անդամներին ֆուտբոլիստը համարում է իր միակ հարազատը, բայց ամենը զուր է։ Մարիոն այս հարցում չափից ավելի սկզբունքային է։ Բալոտելիի ֆուտբոլային կարիերան կարելի է ասել սկսվել է 2008 թվականին։ Նա հանդես է եկել Լումեցանե ինտերնասիոնալե ակումբների կազմում։ 2008 թվականին Բալոտելին դարձավ Իտալիայի չեմպիոն, սուպերգավաթի հաղթող, իսկ 2010 թվականին Իտալիայի գավաթակիր եւ Չեմպիոնների լիգայի հաղթող։ Նույն 2010 թվականին Բալոտելին տեղափոխվեց անգլիական Մանչեսթեր ակումբ, ստորագրելով 5 տարվա պայմանագիր։ Նշենք, որ տրանսֆերի գումարը կազմում էր 24 միլիոն ֆունտ ստերլինգ։ Ակումբում տարած առաջին իսկ խաղը մեծ հաջողություն բերեց ֆուտբոլիստին։ Ռումինացիների հետ պայքարում Բալոտելիին հաջողվեց դառնալ 1 գոլի հեղինակ, որով էլ Մանչեսթերը հաղթող ճանաչվեց։ No. No. Not bad. Նայելով Բալոտելին դժվար է պատկերացնել, որ փոքր տարիքում նա բավականին տկար երեխա էր։ Մեծ խնդիրներ ուներ առողջության հետ եւ փոքր տարիքում մի քանի վիրահատություններ է տարել։ Բարեբախտաբար այդ ամենը անցյալում է եւ այսօր Մարիո Բալոտելին հրաշալի մարզավիճակում է։ «2013 թվականին Բալոտելին տեղափոխվեց Միլան ակումբ։ Այս անգամ տրանսֆերի գումարը կազմում էր 22 միլիոն եվրո։ Այս ակումբում էլ նրան հաջողվեց ցուցադրել հրաշալի խաղ։ Իսկ ահա 2014 թվականի օգոստոսի 25-ին Մարիո Բալոտելին վերադարձավ Անգլիա։ Այժմ նա խաղում է Լիվերպուլ ակումբում։
Իտալիայի հավաքականում Բալոտելին հանդես է գալիս 2010 թվականից։ Ամփոփելով Իտալիայի հավաքականում տարած խաղերը, արդյունքը հետևյալն է։ Մարիո Բալոտելին խաղացել է 33 խաղ, խփել է 13 գոլ, ունեցել է 13 հաղթանակ, 12 խաղ ավարտվել է ոչ ոքի հաշվով եւ տարել է 8 պարտություն։ Բոլորն էլ Մարիո Բալոտելիին ճանաչում են որպես կռվարար, անզուսպ, միշտ ինչ-որ պատմությունների մեջ ընկնող անձնավորություն։ Դա իսկապես այդպես է։ Բալոտելին իհարկե անզուսպ է, բայց միշտ անկեղծ, զարմանալու չափ անկեղծ։ Ինչ խոսք, շատերը կմեղադրեն նրան ինքնասիրահարվածության մեջ։ Անշուշտ դա էլ է նրան հատուկ։ Միայն նրա հայտարարությունը ամեն ինչ արժե։ Բալոտելին ասում է, որ աշխարհում կա միմիայն մեկ ֆուտբոլիստ, ով իրենից լավն է, եւ նրա անունն է Մեսսի։ Մարիո Բալոտելիի հետ կապված շատ զավեշտալի պատմություններ կան։ Մի օր նրան խոզարկեցին ոստիկաններն ու գրպանում 5000 ֆունտ փող գտան։ Երբ ոստիկանները հարցրեցին Բալոտելիին, թե ինչու է նա գրպանում այդքան շատ փող պահում, նա շատ հանգիստ պատասխանել է, որովհետև ես հարուստ եմ։ Բավականին հակասական անձնավորություն, կռվարար ու զուսպ, էմոցիոնալ ու սկզբունքային։ Համաձայնեք, որ առանց Բալոտելիի ուղղակի անհետաքրքիր է։ Բալոտելին մի ուրիշ տեսակի գույն է բերել ֆուտբոլ։ Նրան միշտ ուզում ես հետևել ու տեսնել, թե ինչ անհեթեթ արարք է գործելու։ Bella. Իտալիայի հավաքականի անդամ Միլան ակումբի ռմբարկում Մարիո Բալոտելին չնայած իր խիստ տեսքին շատ բարի ու օգտակար անձնավորություն է։ Սիրում է անակնկալներ մատուցել մտերիմներին եւ հոգ է տանում կենդանիների մասին։ Ահա այսքանն է այսօրվա համար։ Իսկ մենք դեռ կհանդիպենք նոր սպորտային նորություններով։ Ձեզ հետ Արթուրն էր։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր ունեն բազում հարցեր եւ չեն կարող գտնել այդ հարցերի պատասխանները։ Մի տխրեք դրանց, բա մենք ինչի համարենք։ Օրինակ վերցրեք մեր շատ սիրելի հեռուստադիտող Բաբկեն Գալստյանից եւ ուղարկեք բոլոր հարցերը։ Բաբկենն уզում է իմանալ ամեն ինչ թութակների մասին։ Մեծ սիրով կպատմենք։ Привет. Кофе хочешь? Пошли чай пить. Кто чай не пьет, тот чему. Тот чай не пьет, тот чему. Чему. Хочу чай. Ты шутишь? И что? Ты шутишь? И что? Вообще. Саша пришел. Գունավոր փետուրներ, զարմացած մեծ աչքեր, սուր ծլվլոց եւ իհարկե խոսքի կրկնօրինակում։ Ահա այսքանը մենք գիտենք թութակների մասին, բայց դեռ այնքան բացահայտումներ ունենք անելու։ Եվ այսպես, ովքեր են այդ զարմանալի թռչունները, ինչպիսի բնավորություն ու սովորություններ ունեն նրանք։ Հայտնի է թութակների ավելի քան 300 տեսակ։ Առավել հանրահայտ են ավստրալիական կակադուներն ու ռոզելաները, աֆրիկյան ամբաժանները, ամերիկյան արաներն ու ամազոնները։ Գունագեղ, կարճ պարանոցով, խոշոր գլխով, կեռ ու հզոր կտուցով այս թռչուններն ապրում են Աֆրիկայի, Ամերիկայի եւ Ավստրալիայի արևադարձային անտառներում։ Թութակները լինում են տարբեր չափերի։ Ալիքավոր թութակի երկարությունը ընդամենը 18 սանտիմետր է, իսկ հարավամերիկյան հսկա առատ թութակը մինչև 1 մետր։ Թութակներին նայելը միայն ուրախություն է։ Փետուրները գունավորված են վառ կանաչ, կապույտ, կարմիր, դեղին, հազվադեպ նաև սև կամ մեղրագույն երանգով։ Թութակների մեծ մասի թևերը լավ են զարգացած եւ նրանք արագ են թռչում։ Կան նաև չթռչող թութակներ։ Օրինակ Նոր Զելանդիայում ապրող բվեճանման թութակը միայն քայլել գիտի եւ վտանգի դեպքում թաքնվում է ծառերի արմատների մեջ գտնվող բնում։ Թութակները սնվում են պտուղներով, սերմերով, բանջարեղեններով, երբեմն նաև միջատներով։ Նրանք կտուցով ջարդում են բույսերի պտուղների ու սերմերի կեղևն ու սնվում միջուկով։ Խոշոր թութակները կարող են ջարդել ամենաամուր ընկույզը։ Կտուցը նրանց նաև օգնում է մագլցել ծառերի ճյուղերով։ Թութակներն ապրում են երամներով։
ain't got no combs. Haul away, the bus they're here with codfish bones. What are you looking at, you scurvy rat? Իսկապես որ զարմանահրաշ են այս թութակները։ Ինչ տարբեր են, գունավոր, խելացի, ճարպիկ, աշխուժ։ Կարելի է էլի ու էլի ուսումնասիրել նրանց։ Շարունակենք։ Բնության մեջ թութակները միմյանց հետ հաղորդակցվում են սուր, ականջ ծակող ճղճղոցով եւ մեղ ճռվողյունով։ Նրանք հետաքրքրասեր են, հնարամիտ եւ լավ ընկերանում են։ Գոյություն ունի թութակների երկու խումբ՝ վայրի եւ տնային։ Վայրի թութակները կարող են գոյատևել ինքնուրույն, առանց մարդու միջամտության, իսկ տնային թութակները չեն կարող ինքնուրույն գոյատևել։ Նրանց հարկավոր է հատուկ խնամք ու հոգատարություն։ Պահելուց պետք է թութակին պարտադիր ապահովել հատուկ նրանց համար ստեղծված կերակրով։ Հավելյալ սննդից կարելի է նշել խնձորը, գազարը, կանաչին, հատկապես համեմը, երեքնոկի տերևները, նաև ծաղիկը, որը պետք է անպայման լվանալ, նոր տալ թութակին։ Կարելի է շաբաթում մեկ անգամ թութակին տալ խաշած բրինձ կամ խաշած ձու, բայց հարկավոր է շատ ուշադիր լինել, որպեսզի հանկարծ ձուն կամ բրինձը թթված չլինեն, այլապես թութակին մեծ վնաս կպատճառեն։ Թութակները հաճախ աներևակայելի պատմությունների ու արկածների մեջ են ընկնում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Բեյբի անունով թութակը ոստիկաններին օգնել է գտնել գողերին, որոնք ներխուժել էին մի գործարարի բնակարան եւ թալանել այն։ Տանը գտնվող թութակը կարողացել է հիշել հանցագործների բոլոր անունները եւ ոստիկանների ներկայությամբ թվարկել է դրանք։ Գոյություն ունեն այնպիսի թութակներ, որոնք կարող են իրենց գլուխը շրջել 180 աստիճան։ Եվ մեկ զարմանալի փաստ եւս Գինեսի ռեկորդների գրքում ընդգրկել են Ժակո անունով թութակին, ով գիտեր ավելի քան 400 բառ, խոսում էր ամբողջական նախադասություններով եւ մի քանի լեզուներով։ Կան ավելի քան 350 տեսակ թութակներ եւ շուրջ 1/3-ը նրանցից գտնվում է ոչնչացման եզրին։ Շատ զարմանալի է, բայց թութակներն իրենց երեխաներին տալիս են անուններ։ Թութակները շատ խելացի ու ճկուն են։ Եվ զարմանալի չէ, որ Ավստրալիայում կան այնպիսի դպրոցներ, որտեղ թութակներին խոսել են սովորեցնում։ Что? Весело решил, да? Пуся пришел? Нет, Пуся на даче. Лина? Лина тоже на даче, да. Как Лина делает? Как курочка? Как курочка? А курочка как делает? Как курочка родила? А, родила, да. Я поцелую. Աշխարհում գոյություն ունի թութակների 350 տեսակ։ Նրանցից կեսն այսօր գտնվում է վտանգի տակ։ Այնպես որ պետք է լավ վերաբերվել թութակներին։ Շնորհակալություն Բաբկեն Գալասյանին այս հետաքրքիր առաջարկի համար։ Իսկ մենք հետաքրքրվենք, որ իմանանք ձեզ հետ մագաներ։ Puzzle-ի հետ ժամանակն իսկապես արագ ու հետաքրքիր է անցնում։ Գրեք մեզ նամակներ, առաջարկեք նոր ֆիլմեր ու կատարողներ։ Առաջադրեք ցանկացած հարց։ Puzzle-ը միշտ պատրաստ է տալ հետաքրքիր պատասխաններ։ Մենք մեծ սիրով աշխատում ենք մեր հեռուստադիտողների համար, ովքեր դարձել են մեր լավ ընկերները։ Puzzle-ը դեռ շատ հետաքրքիր անակնկալներ է մատուցելու ձեզ։ Այնպես որ հետևեք մեր թողարկումներին։ Ցտեսություն։ Phenomena. Phenomena.